Լիկան գալուց առաջ դե խոսում ենք, ասում ենք դե չկա չարիք առանց բարիք, էլի միշտ չի որ ամեն ինչում վատ է, օրինակ Նարեկն ու Վազգենը հիմա որ չնստեին, մենք ստե իրեքով եթերի չէինք, Բախտն էլ չէր բացվի, չէ։ Սակվել է։ Հեսա Նարեկը տեսանք, Անուղղելի լավատեսներ ենք։ Այնքան Նարեկի մոտ գնացինք, տեսանք, Հա։ Այնքան ասում Նարեկի մոտ Բերդ գնացինք, հետո այդ հիվանդանոց գնացինք, հետո հոգնան Նարեկից, արա ասինք փոխեն տնային կալանք, որ էլ չտենանք, հիմա տնային կալանք փոխել են, էլ չենք տենում։ Այդ էլ Իսկ Վազի մոտ գնում ես։ Հա, ոնց չի։ Գոնե դու պատմի, ոնց է Վազը, որտեղ սա հարցնում են։ Վազը միշտ ինքը մի ձևով է, իր մոտ ոչ մի բան չի փոխում։ Իսկ թվում է որ Վազը նստի մի ամիս կամ 10 տարի, ինքը միշտ նույն դեմքով է ֆռալու, որտեւ այն նախորդ անգամ էլ էր տենց, հիմա էլ որ գնում ես, ինձ շունս դեմքով է գալի, ոնց որ տենց բան տիեզերական ոնց որ տենց չէ, ինքը տենց ինձ տենց բան ոնց կասի, ոնց որ տիեզերական ինքը արդարության մեջ է ապրում, էլի այնտեղ։ Զենի մեջ է։ Հավասարակշռված։ Այո, ասես ներվային ասում է, էլի, որ չի ասում, շատ լավ է, որ ուզում ես ասես, արա լավ էլի, Վազգեն ջան, թողեմ այդ ոնց դեից, ինչ ես խոսում։ Մի խոսքով Վազի մոտ ամեն ինչ նորմալ է։ Հա, Նու շատ ինչքանով լավ է։ հնարավոր է նորմալ լինել, նստած Այդ լինելով պայմաններում։ Արմավիրում։ Մաքսիմալ։ Հիմա դուք